Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես վստահ եմ, որ Ամուրսարը ոչ միայն Սևանի ջերմուկի ջրային ռեսուրսների համար է վտանգավոր, այլ նաև կա հստակ վիճակագրությունը ցիանիտային բաց տարբերակը, դա քաղցկեղի աճի ուղակի վտանգ է, բայց հարցս այլ բանին է վերաբերում, հունիսի 1-ից ուժի մեջ մտավ Հայաստանի Եվրոպական Միության միջև համապարփակն լայնված համագործակցության հուշագրի 80%-ը, հա, պայմանակորեն ուժի մեջ մտա, քանի որ ինձ համար շատ զարմանալի կերպով ես չկամ այդ աշխատանքային խմբում, որպեսզի տեղեկատվություն ունենամ, կա հստակ ճանապարհային քարտեզ այն դրույթների, որ մտել է ուժի մեջ թե ոչ, զուտ տեղեկատվության համար կուզենայի իմանալ, ինչ ընթացքի մեջ է ճանապարհային քարտեզը այդ ուժի մեջ մտած դրույթների մասով։ Տիկին Զորապյան, ես կարծում եմ այդ խմբերի եւ այլնի ձևավորման ընթացքում բազմաթիվ թյուրիմացություններ են լինում, ես խնդրում եմ դրա մեջ ենթատեքստեր չփնտրեք եւ մենք կնայենք, եթե եւ այդ հարցը լուծվող հարց է, Ամուսարի հետ կապված, ես ինչ եմ խնդրում, մենք ունենք համոզմունքներ, տարբեր մարդիկ, մեր մտածածը ինչ է, որ մենք այդ խնդիրը իրավական այնպիսի ընթացակարգերով տանենք, որ ձևավորվի պատասխաններ, որոնք անարգարկելի լինեն այդ պատասխանները մասնագիտական հարթության վրա։ Այսինքն, հիմա մենք մտածում ենք, որ քրական գործի ընթացակարգով մենք հրավիրենք մի այնպիսի հեղինակավոր միջազգային կազմակերպության, ով գա նայի և տա եզրակացություն, և այդ եզրակացությունը պատասխանի մեր առաջադրած բոլոր հարցերին և նոր հարցեր չառաջացնի։ Որովհետև գիտեք, հա, մենք այնուամենայնիվ և համոզմունքներ ունենք, կասկածներ ունենք, վախեր ունենք, բայց մենք մասնագետ չենք։ Եվ ես ուրիշ բան եմ ասում, ես հրավիրում եմ մասնագետների, ասում եմ, դուք այս հարցերի պատասխանները ունեք այս թղթի հիման վրա, իրանք ասում են, որ ոչ, չունենք այդ հարցի պատասխանները, հետևաբար չի կարելի կույր գնալ որոշման։ Ես հարգում եմ բոլոր մեր միջազգային գործընկերների, մեր միջազգային պարտներներին, բայց չի կարող որևէ միջազգային գործընկերոջ և ներդրողի շահը ավելի կարևոր լինել, քան մեր երկրի պետության և ժողովրդի շահը։ Նկատի ունեմ, եկեք տեսեք, դուք ասում եք, շատ հնարավոր է, որ այդպես է իրականում, բայց շատ հնարավոր է, որ այդպես չէ։ Ես առաջարկում եմ, մենք գնանք մի ճանապարհով, որ մի փաստաթուղթ ունենանք, որը կարդանք և այդ փաստի հիման վրա կայացնենք հետագա որոշումները։ Եվրամիության հետ աշխատանքները, էլի աշխատանքային խումբ է ձևավորված, որը այո, մենք շփման մեջ ենք անընդհատ Եվրամիության մեր գործընկերների հետ, և ոչ միայն այդ ճանապարհային քարտեզի ձևավորման գործընթացն է գնում և ըստ էության արդեն պատրաստ ենք, այլև մենք փորձում ենք ընդլայնել համագործակցության շրջանակը այն առումով, որ ավելի մեծ աջակցություն ստանանք Եվրամիությունից մեր երկրի բարեփոխումների օրենսդրական և իրականության, այդ թվում անկախդատական համակարգի վերաբերյալ և այլն։ Եվ երբ որ մեզ մեր գործընկերները հարց են տալիս, ասում են, որ գիտեք ինչ, ամեն ինչ կախված է, թե դուք մինչև ուր եք պատրաստ գնալ, օրինակ, դատական համակարգը քաղաքական իշխանությունից անկախ դարձնելու գործում, մենք հստակ և միանշանակ ասում ենք, մենք պատրաստ ենք գնալ մինչև վերջ, և դա ձև չի, և մենք իսկապես ուզում ենք, որ Հայաստանում լինի 100%-անոց միջազգային լավագույն չափանիշներին համապատասխանող անկախ դատական համակարգ, և իմիջիայլոց ներդրումներն են դրա հետ կապված, որտեղ անկախ դատական համակարգը ներդրումային միջավայրի առանցքային գործոնն է։ Շնորհակալ եմ։